Ներկայացնում ենք հուլիսի 25-ի կարևոր նորությունների հնգյակը։ Արցախում 19-ամյա զինծառայող Վոլոդյա Գալոյանի մահվան գործով ձերբակալվել է դիրքի ավակը։ Այս մասին Facebook-ի իրեջում հաղորդում է Հայաստանի քնչական կոմիտեի դեպարտամենտի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Նաիրա Հարությունյանը։ Ժամկետային զինծառայող Շարքային Գալոյանի մահվան դեպքի արդիվ երկրորդ կայազորային քնչական բաժնում քմբող քրեական գործով Հայաստանի քրեական օրենսգրքի 358.1 հոդվածի երկրորդ մասով ստորադասի նկատմամբ բռնի գործողություններ կատարելը կամ դրանք կատարելու սպառնալիքը նախատեսված հանցանք կատարելու կասկածանքով ձերբակալվել է դիրքի ավակը։ Քրեական գործով նախաքննությունը շարունակվում է, նշվում է Հարությունյանի գրառման մեջ։ Հայաստանի կառավարությունը 5-7-ի նիստում որոշում ընդունեց, որի համաձայն թեթև աստիճանի մտավոր հետամնացություն ունեցող անձինք բանակ չեն զորակոչվի։ Պարզվել է, որ առանց վարքային խանգարումների թեթև աստիճանի մտավոր հետամնացություն ունեցող անձանց մոտ զինվորական ծառայության ընթացքում խնդիրներ են առաջանում հարմար ողականության և զինծառայողի համար անհրաժեշտ հմտությունների ձեռքբերման առումով, ինչը բացասաբար է անդրադառնում զինվորական ծառայության պատշաճ կազմակերպման վրա, ասվում է փաստաթղթում։ Նշվում է, որ բնագավառում իրականացվող քաղաքականությունն ուղղված է ապահովելու զինվորական ծառայության պատշաճ կազմակերպումը, բացառելու այնպիսի առողջական վիճակ ունեցող անձանց զինվորական ծառայության ներգրավումը, որոնց մոտ առկա խնդիրը համատեղելի չէ զինվորական ծառայության պարտականությունների կատարման հետ։ Որոշման նախագծի համաձայն նախատեսվում է, որ թեթև աստիճանի մտավոր հետամնացության այլ ձևեր ունեցող անձինք ժամանակավորապես ոչ պիտանի են զինվորական ծառայության համար, նշվում է փաստաթղթում։ Եգիպտոսում Հայաստանի դեսպանությունը տեղեկացնում է, որ հուլիսի 25-ին Հուրգադա Երևան թիվ OTF-3703 չվերթի չեղարկման պատճառով այս պահի դրությամբ Հուրգադայում գտնվում է մոտ 100 հայաստանի քաղաքացի։ Այդ մասին նշվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության Facebook-ի էջում։ Դեսպանությունը մշտական կապի մեջ է վերոհիշյալ քաղաքացիների, ինչպես նաև փոխադրող ընկերության հետ, և ձեռնարկում է բոլոր հնարավոր քայլերը խնդիրը կարգավորելու համար, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Ավելի վաղ թերթ AM-ը հայտնել է, որ չարտերային չվերթեր Շարմել Շեյխ Երևան և հակառակ ուղղությամբ չեն կայացել, տասնյակ ուղևորներ չեն կարողացել մեկնել հանգստի կամ վերադառնալ այնտեղից։ Հայաստանի աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության համակարգում գործող Գավառի Մանկատուն Պոակին մատակարարվել է անորակ սնունդ։ Նախարարության ներքին աուդիտի բաժնի իրականացրած ստուգումների արդյունքում պարզվել է, որ Մանկատան և Ֆոտոն ՍՊ-ի միջև կնքված ապրանքների մատակարարման պայմանագրի շրջանակներում հուլիսի 23-ին Գավառի Մանկատուն Պոակի կողմից ներկայացված հայտի հիման վրա մատակարարված սննդամթերքի տեսականին եղել է թերի և անորակ, հայտնում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Այսպես, հայտով պահանջված 10 կիլոգրամ պղպեղը և 50 կիլոգրամ խնձորն ուղղակի բացակայել են, իսկ 40 կիլոգրամ միսը մատակարարվել է սառնարանային պայմաններ չունեցող տրանսպորտային միջոցով։ Մսի արտաքին տեսքի զննությամբ պարզվել է, որ այն ունի գույնի փոփոխություն, առկա են շագանակագույն կտորներ, տհաճ հոտ, մկաններն ու ջլերը մուգ դեղնավուն են եղել։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը պայմանագրի համաձայն երրորդ ժամկետ է սահմանել մատակարար Ֆոտոն ՍՊ-ի համար ներկայացված թերությունները վերացնելու ուղղությամբ աշխատանքներ ձեռնարկելու նպատակով։ Վերհանված թերությունները ողջամիտ ժամկետում չվերացնելու դեպքում նախարարությունը դիմելու է պայմանագրերով նախատեսված պատժամիջոցներին։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը գրառում է կատարել Facebook-ի իրեջում հայտնելով բարի լուր։ Վաղը ջերմաստիճանը 3-4 աստիճանով նվազում է, մեծ բան չէ, բայց դե սրտահովանք է, նշել է օթերևութաբանը։ Հայպետ հիդրոմետի հաղորդման փուլիսի 25-ին, 27-ից 28-ը հանրապետության հյուսիսային առանձին շրջաններում, 26-ին 29-ին շրջանների զգալի մասում կեսօրից հետո սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին հարավարևմտյան 3-ից 8 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 20-ից 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 25-ից 26-ը կնվազի 3-ից 4 աստիճանով։